Pari ego sirelinler yegek dernagan avotko vskasing meray sirego yi serdovutuna. Ortnia der mer Isus Kristos amen. Hayr mer vor hergin se surp yeritsyanko. Yegese arkayutyun ko yeritsin gamko vor be sergin se vergri. Ez hats mer hanabazor dur mez aysor. Yev to mez ez bardis mer vor be sem mek to unk merots bardabanats. Yev mi daniles mezi portsutyun ayl pergyaz mezi charen. Զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք Հավիդյանը Սավիդենից ամեն իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն սպարիս որ հել եւ խոսել եւ կործել առաջի կո համենայն իչար խորրտոց իբանից եւ կործոց բրգեազ մեզ եւ ողոր միա կո արարածոց եւ մեզ բազմամեղածս ամեն եկեք մեր աղոտ կշարունակենք 78-րդ սամոսով Որոն Սամոս 2-ն գսե հետևյալ բարերը. Լսեցեք, ինչ որ կուսուցանեմ, ով իմ ժողովուրդս, ականջ տրեք ըսելիքներուս. Մենք մեր զավակներեն պիտի չպահենք, այլ քալիք սերունդներում պիտի պատմենք դիրոջ հզոր գործերը, օրհներգության արժանի, անոր գադարած սքանչելի գործերը, որպեսի նոր սերունդները իրենց հույսը Աստուծո վրա տնեն, չմոռնան ինչ որ անի գա արավ, Այլանոր բադվերները կործատրեն, անհնազանդ եւ աբստամբ չլան իրենց նախահայրերուն նման, այն սերունդին, որ Աստուծո չվստահեցավ, եւ Աստուծո հավատարին չեղավ, մորցան իրենց համար Աստուծո ըրածները, անոր ցույց տված սքանչելի գործերը, Աստվածանոց հայրերուն դիմաց հրաշքներ ըրավ, ձովը ճեղկեց եւ անոր մեջ են անցուց զանոնք, զանոնք առաջնորդեց ցերեկը ամբով, Եթե քիշերն ամփոխ գրագի սինով անաբադի մեջ ջայրերը ճեղկեց եւ արադորեն խմելի ճուր դավանոնց երկրին խորերեն բայց անոնք շարունակեցին աստուծո թեմ մեղանչել քիդակ ծափար զասված փորձեցին իրենց ցանկացած գերագուրները ուզելով աստուծո թեմ խոսեցան եւ ասին աստված գրնա անաբադի մեջ ուդելիք տալ եւ աստված վերեն հրաման դավ ամբերուն եւ երկինքին թռները բացավ Եվ որբես ուդերիկ երկինքեն մանանա դեղացուց երկնային հաց տվավ անոնց անոնց վրա փոշի արադությամբ միս դեղացուց անոնք երան արադորեն եւ լիացան աստված իրենց ցանկացածը տվավ հագարակ այդ բոլորին անոնք դարձյալ մեղանչեցին չհավատացին աստուծո գործած հրաշքներուն սիրելիներ հիշելով այս Սամոսը ըզգուշը լանք, որպեսի հանգար չլլաթե, այսկան պարիքներ վայելել է հետո, այդ նախահայրերու նման անհնազանդ ու անհավադարին չգտնվինք աստուծո։ Այլ ընդհակառակը, մեր աղոտ կբարձրացնենք Աստված, փառ տանք իրեն իր դված պարիքներուն, ու մանավանդ այս գիշեր, այս երեկոյան, այս սերդողության ընթացքին, Մեր աղոտքը բարձրացնենք եւ Աստծո ողորմությունը խնդրենք։ Դեր ողորմի աղոտքով, հիվանդաց բժշկության, սկավորներուն մխիթարության, աշխարհի սելով ամբողջ ժողովրդի հոգիի սրտի մտքի խաղաղության, որպեսի ողորմածն Աստված իր հայրական սիրովը եւ կտությամբը նայե մեզ մեր յուրաքանչյուրին։ Yeah.
Հոգածությանդ եւ սիրույթ համար հավաքված ենք ուր որ ենք մեր դուները ներս մեր գրասենյակներում մեջ մեր հարմարություններում մեջ որ ենք բայց քո ճշմարիտ խոսքիդ համացայն երբ որ գսես հոն ուր որ երկու երեք հոգիներ կհավաքվին իմ անունովս ես այնտեղ ներկայեմ եւ նույն հավատքով եւ վստահությամբ Ku ներկայությունը վայելելու հույսով մեր աղոթքը կբարձրացնենք եւ ամեն բանի առաջ փառք ուդան քեզի փառք ուդան քո սուրբ անվանդ փառք ուդան քո դված փարիքներուդ հայրական հոգածությանդ խնամքից քո դված խաղաղությանդ եւ կբարավորենք քո սուրբ անունդ երկելով եւ օրտնապանելով այն երկնային զորքերուն հետ միասին եւ սելու Սուրբ, սուրբ, սուրբ Տեր Զորությանս, լի են երկինք եւ երկիր փառքո, ու փառքովդ լեցուն է երկինքն ու երկիրը, եւ այդ փառքիդ վայելքն է, որ մենք ունինք, եւ կամ կխնդրենք այդ փառքիդ վայելք ունենալու, որպես նաեւ քո ներկայությունդ վայելենք, եւ երկրորդ, մեր աղոթքը կբարձրացնենք եւ քեզ մեկը խնդրենք, որպեսի քո հայրական սիրովդ եւ հոգածությամբ նայիս մեզ մեր յուրաքանչյուրին քո կտուտյամբ քո ողորմությամբ խնայես մեզ ներես մեր մեղքերը քավես մեր անօրենությունները եւ իմաստնավորի նաեւ գաղութենք բոլոր այն բարականերուն համար որոնք իրենց հարազատներուն իրենց բարականերուն իրենց ազգականներուն թեգուզ նաեւ իրենց անձնական դժվարություններուն եւ նեղություններուն հիվանդության եւ սուքին աղոթ կբարձրացնեն եւ քո ողորմությունդ կխնդրեն ով երկնավոր հայր այս այդով գաղութենք եւ կխնդրենք քեզ մե որ հիշես այն բարակաները ալիս անուն աղախինդ գարեն անուն ծարած աշոտ անուն ծարած եւ ինչպես նաեւ բոլոր անոնք որոնք իրենց հարազատները, իրենց բարականները, իրենց ազգականները, իրենց զավակները, իրենց գողագիցը, ովքեր որոնք են, քու ներկայությամբ կբերեն, երբ քեզ մեկը խնդրեն ողորմություն, որպեսզի քու աչքդ երկարելով, բժշկես, մխիթարես, զորացնես, փուժես, ու մանավանդ հաստատուն պահես մեզ մեր յուրաքանչյուրը հավատքի կյանքի մեջ, որպեսի կարենանք մենք այս փարի պատերազմը պատերազմին
Եվ ի վերջո գաղութենք եւ գխնդրենք քեզ մեով երկնավոր հայր, որ քեզի աթորագից իմաստությունը դրգես, այլ խոսքով մեր բրչին Հիսուս Քրիստոսի խոստացած իմաստությունը եւ նույն ինքն ինք իմաստությունը, որբեսի այդ երկնային ու աստվածային իմաստությամբ մեր մտքերը փանա, մեր ականջները փանա, մեր ամբողջ էությունը պատրաստե, որբեսի միայն լսողներ չլնանք այսօրվան պատգամը, այլ նաեւ կարենանք հասկանալ եւ իբրև հոգեոր սնունդ կարենանք առնել մեր հոգիները ըստ այնմ աջեցնելու, մեր ըստ այնմ հոգիներուն սնունդ մատակարարելու եւ ըստ այնմ այդ հոգիները պատրաստելու, այնպես ինչպես պատրաստվեցան իմաստուն գույսերը բեսային քալուստը թիմավորելու համար, որպեսզի մենք ալ այս պատկամներովդ լուսավորված, այս պատկամներովդ պատրաստված կարենանք թիմավորել բեսան մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսը, որ իր հարութենեն ամիջապես հետո դագավին գշրջի երկրի վրա, մինչև իր համբարձումը, որպեսի զորացնե իրենիները, որպեսի հաստատուն պահե իրենիները, եւ առավել եւս լույս սպրե բոլոր անոնց, որոնք դագավին խավարի մեջ են։ Ուստի, իմաստություն դուր, որպեսի գարինանք այս երեկոյի սերդողությունը, քու կամքի համացայն եւ քու առաջնորդությամբդ, ըլլա այնպես, որ դառնա շինիչ, ունենանք հոգևոր սնունդ։ Եվ այս առիթով ծառայիդ իմաստություն դուր, թպչիրանոր լեզվին, ինչպես ես այն մարգարեին լեզվին տպար, այն ունելիով, այն գայծով, մաքրելու, զդելու, սփրելու, սրբելու, փյուրեղացնելու, եւ ըստ այնմ այդ շրթներեն դուրս եկած պատկանները ըլլալու համար, քու պատկաններդ լսելի դառնալու համար, այսօրվան նաեւ մարդուն, հավատացյալին, ամբողջ մարդկության, ու մենք պիտի փառավորենք ամենասուրբ երրորդությունը, Հայր, Որդի եւ Հոգի Սուրբ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Բարի երեկո սիրելիներ, բարի երեկո, Բողոս Արաքյալի բարերը ուզեմ փոխ առնել եւ ասել, թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, սերը, խաղաղությունը ձեր բոլորին հետ ըլլան։ Անցնող քանի օրերու ընթացքին, երբ հրացանի ջամփով կգապվի ասվարշուցի սերդողության քանի անդամներուն անձերուն, հետևյալ արդայդություն ունեցան ասելու համար, որքան գարոդ ունինք այլևս եկեղեցի հաճախելու, գարոդ ունինք այլևս ասվարշուցի սերդողության հետևելու, այլ խոսքով կնշանակե բոլորս գարոդով լեցված ենք։ Եվ սա կնշանակե, որ այս օրերը, այս առիթները, տեսեք ինչ ստեղծեցին մեր մեջ, գարոդի հասկացողություն։ Միգուցե եթե երբեք անցյալին չունեինք այդ հասկացողությունը, գարոդ ընդհանրապես ունինք գարոդ, կգարոտնանք, կգարոտնանք մեր հարազատները, կգարոտնանք մեր գործը, մեր աշխատանքը, բայց առավել եւս տեսեք, երբ քաղցրությունը գվայելեինք, ամեն անգամ երբ պատարակի ներկայգրլայինք, ամեն անգամ երբ սերդողության ներկայգրլայինք, Քրիստոսի ներկայության քաղցրությունը գվայելեինք, եւ տեսեք հիմա ավասիկը սկսած ենք ունենալու մեկ այլ ուրիշ վիճակը, գարոդի վիճակը, եւ գրեթե բոլորի շրթներում վրա է հետեւյալ արդարայությունը. Ալվերջ գտնեն այս օրերը, որովհետեւ վերադառնանք մեր առօրյային։ Սիրելիներ, վստահեցնեմ ձեզի, մարդություն չէ, ինչ որ պիտի ասեմ, ճշմարտություն մնա, ինչ որ Աստված ինքը կփոխանցի։ Երբ որ սկիզ ունի ոե մեկ երևույթ, գնշանակա այդ սկիզը նաեւ ավարտ ունի։ Այնպես ինչպես երբ որ արևը գծակի առավոտուն, անպայմանորեն այդ արևը նաև մար պիտի գտնե։ Երբ որ գիշերը գլ անպայմանորեն այդ գիշերը պիտի անցնի եւ նոր առավոտ մը պիտի ծակի։ Գնշանակա այս օրերն այդ երբեք սկսած են, պիտի ավարտին։ Իսկ թե երբ պիտի ավարտին, թող որ սպասողը լան համբերությամբ։ Ինչպես Սամոս 2-ում գսե, համբերությամբ սպասեցի Տիրոջ եւ ան եկավ ինձի օգնության։ Եվ հետեւաբար Քրիստոսի խաղաղությունը, Քրիստոսի ողջույնը, Քրիստոսի սերը, համբերությունը, համերաշխությունը ձեր բոլորին հետ լան, Աստվածուն հետևող բոլոր անդամներուն, եւ ինչու՞ չէ նաեւ բոլորին անխդիր, որ գհետևիք այս միջոցներով Աստուծո պատկաններուն, գհետևիք Աստվածաշունչ մատյանի սերդողությանց, ինչպես նախապես ասած եմ եւ կսիրեմ շեշտել, գրտնության քնով ասել, մենք այս սերդողությունները չենք ըներ բարձավես մլեցնելու համար,
Այս երդողությունները չեն դադարվիր բարձավես դեղեցություն ամփարելու համար, քիդություն ունենալու համար։ Այս երդողությունները գնենք եւ ամեն բանի առաջ նպատակն է այս երդողություններում հոգեոր սնունդ մատակարարելու, հոգեոր սնունդ ունենալու։ Այնպես ինչպես առաքյալը Պողոս միտես է իր աշակերտին Դիմոթեոսին. Մանգուտենե թունքիտես ասո շունչո գրված քիրքերը, որ ինչ կնեն, քիդություն չեն չամբեր, որքանալ քիդություն գա մեջը, որքանալ դեղեցություններ գան մեջը, բայց առավել եւս առաքյալը գսե, մարդըս ճիշտ ճամփու մեջ կտնեն, մարդուն գուտի սնունդ։ Այնպես ինչպես մարմինը գսե, անրաժեշտությունը գարիք ունի սնունդի, նույնպես էլ գսե հոգին ինք գարիք ունի սնունդի։ Եվ այս բարակային այդ սնունդը ինչն է, եթե ոչ Աստծո խոսքը, ինչպես Քրիստոս պիտի ասեր. Մարդը միայն հացով չէ, որ գալբի, այլ նաև Աստծո խոսքով։ Ինչպես Սամոս 2-ում գսել, եղջերուն եթե ջուրի գպապակի, իր ձարավը հագեցնելու աբար, ապա նաև իմ հոգիս քեզի գպապակի գսել, ով Աստված։ Ուրեմն այս երդողությունները սիրելիներ արնենք այնպես, որ մեր հոգի ձարավը հագեցնեն, մեր հոգի անոտությունը կշտացնելու, որտեղ ասեք, եթե երբեք անաբադի մեջ մանանա դեղացուց, որպես այդ դժգո, փամփասող, այդ ազգին անոտությունը հագեցնելու համար, որքան առավել եւս, երբ որ այսօր մենք եւս խնդրենք Աստուծո եւս սելու համար, ով դեր մեզի հաց տուր, ոչ այն նյութական հացը, այլ աննյութական հացը, այն հացը, որ երկինքեն իջա, այն հացը, որ նույնիկն մարմինն է մեր բրճին Հիսուս Քրիստոսին, այն հացը, որ ուրիշ բան չէ, եթե ոչ մարմնացավ, փանը, խոսքը մարմին եղավ եւ մեր մեջ բնակեցավ Սի Արաքյանը։ Եվ այսօր եթե ֆիզիկապես կարծեք ներկայություն չունինք, բայց տակավին ունինք Աստծո խոսքը, եւ այդ խոսքը Եսայի սուր է, այդ խոսքը գսե ցանկի խոսք է Սի Արաքյանը։ Բարձ թուղթի վրա արձանագրված խոսք չէ, սիրելիներ, այդ խոսքը Սի Արաքյանը մարդուս ձուձը գթափանցե, գտնե անոր խորհուրդները, գզննե ամբողջ էությունը, հայելիի նման գարձի թեմ հանդիման գտնե։ Եվ ավսի այս իսկի ամբողջ նպատակը սերդողություններուն, Աստվածաշունչ Մատյանին եւ Ադորամար ինչ կսեր այսօրվան Սամոս 2-ն. Մենք պիտի բատմենք մեր քալիք սերունդներուն, պիտի խոսինք, անոնց ականջներուն լսելի պիտի դարձնենք, ինչը Աստծո դատարած մեծամեծ գործերը, ինչու, որպես իրենց հույսը Աստծո վրա ծնեն։ Այսօր մենք ինչու կսերնենք, որպեսի մեր ականջներուն լսելի դառնա Աստծո տված պատկանները, եւ չնաթե նմանին այն սերունդին իրենց նախահայրերուն, որոնք այնքան փարիք վայելել է հետո դառնալով ինչսին, միթե Աստված անաբադի մեջ մեզի հաց գերագուր պիտի տա։ Մորցան բամը, որ Աստված նույնիկն այն նույն Աստվածը, որ զիրենք առաջնորդեց դարմիր ծովով, զիրենք առաջնորդեց ամբի սյունով եւ գրագի սյունով, եւ իրենք իրենց աչքերով տեսան փարավոնին գարկերը ինչպես գնդղմեին ծովու մեջ, եւ իրենք որպես թե ցամաքի վրայով անցան եւ հասան միջև անաբադ, եւ հազիվ անաբադ հասած սկսան դրդնչալ, թշկովիլ, փամփասել, աստին անդին փնտրել, ինչ ուր այն Աստվածը, որ մեզ անաբադ բերավ եւ իմ անաբադի մեջ պիտի կորսվինք։ Բամը մորցան այն բոլոր բարիքները, որ Տերը իրենց ըրավ, Տերը իրենց ցույց տվավ, եւ այս բոլորը որպես ինչ կպատկերացնե, եթե ոչ աբստամբություն, եւ չլա թե գսե քալիք սերունդներն ալ նույն վիճակը ունենան։ Իսկ այսօրվան համար, երբ կհամեմատենք այս հատվածը մեր այսօրվան իրականության հետ, մենք ալ հաճախ գիտակցապար կամ անգիտակցապար վայելեցինք Աստծո բարիքները, ու դագավին գվայելենք Աստծո բարիքները, բայց հաճախ կվերակրենք մեր անձերուն, մեր ուժին, մեր քիդության, մեր համբավին, մեր հարստության, մեր ցիրքերուն, մորնալով, որ այդ բոլորի եդին, ինչպես առաքյալը պիտի ասե, ամեն բարիք գուկա նույնիկն Աստուծմե երկինքեն։ Եվ այս բոլորով հանդերձ, այսօր մենք կաբրինք իրավիճակը,
Որոն համար է որ քիչ առաջ սկսեցավ թե երբ պիտի ավարտին այս բոլորը գավարդին չմտահոգին գավարդին բայց մտահոգիչը ուրիշ երևույթ է երբ այս զգացության մեջ ես սկսեցինք հանգարց ինչ-ինչ բաներու մասին մտածելու խոսելու եւ բամը իրավունք գունենան կարծեք որպես մարդ մեր մտքին թրիչք դալու եւ համեմատականներ անելու լսելու ասոր անոր վերլուծումները քաղաքական կետնի վրա դանդեսական կետնի վրա ընկերային կետնի վրա բայց որպես հավատացյալ եթե պիտի մտածենք ինչպես պետք է ընկալենք այս բոլորը օրինակ համար երբ որ այսօր դխոսք համաճարակի մասին եւ զայն համեմատելով օրինակ Քրիստոսի խոսքերուն եւ Քրիստոս միտեսեր իր աշակերտներուն թե այսպիսի բահեր պիտի ունենանք այսպիսի Վիճակներ պիտի լինեն, այսպիսի գացություններ դեղի պիտի ունենան, բադերազներ, համաճարակներ, սպանություններ, արդյոք այդ են, այս Քրիստոս կսա այս բոլոր դակալին է սկիստ են։ Եթե երբեք համեմատենք հայտություն ովանու կրքին հետ, հաճախ այնտեղ մեկ այլ ուրիշ հավելյալ մարամասնություն մգարձեք, և այսօր ալ դպործեն շատեր համեմատականը անել և ասել, տեսեք այս համաճարակը նաև Անոր հաճորդող քայլերը մեզ գարաշտորտեն մեկ այլ ուրիշ երևույթի մը։ Օրինակ, չգիտեմ, գսեմ, չիպեր տնել, հատուկ սարքեր տնել, կոնտրոլ անել, այս անել, դամ այդ անել, սիրելներ, բարձ հստակ բարերով, հավատացյալ մարդը, որուն համար դրվեցավ ամեն ինչ, Քրիստոսը սկիզբեն ամեն ինչ տվավ, Եվ այդպես էլ գսի աշակերտերուն։ Ձեզի սկիզբեն դրվեցավ, ստեցավ այդ բոլորի մասին։ Ուրեմն ինչ պետք է անել։ Պետք է համեմատականներ անել, ըստված կկատարվի, և կամ հավատացյալ մարդը սպասումը ունենա Հիսուս Քրիստոսի երկրորդ կալուստին։ Եվ ադոր համար ասկե առաջ Սերդողություներուն տածքին քանի մարիկներով խոսված եւ փոխանցված էր։ Հիշենք, այն երդասարքները, որոնք ճիշտ այս դեպքի հաջորդող դեպքն էին։ Նաբուկոդոնոսոր թագավորը գոտորեց, բաժինը իր հետը ստրուկ քերի դարավ Բաբելոն, եւ այդ քացողներու մեջ էին գսել Թանիել եւ այդ երեք երդասարքները՝ Սեդրակ, Միսակ, Աբեդնակո։ Եղան բալադական, այլ խոսքով նշանակվեցան բալադի մեջ բաշտոնի մը եւ իրենց առաջարկվեցավ թագավորին ուտելիքը անոնք մերժեցին անոնց առաջարկվեցավ երկրպագությունը ներ թագավորին դանդեցուցած արծանին անոնք ոչ ասին հանգարս թագավորը փորփոքեցավ եւ հրաման տվավ որ զիրենք գրագի հնոցը դնեդե անոնք մնացին իրենց ոչին վրա ասելով թող որ դնեդե մեզ գրագի հնոցը Ոդե մենք գիտենք ով ունի մեր գողքին։ Այսօր ալ եթե համեմատականներ գլսենք, ուզումներ գնենք, նմանություններ կփորձենք գտնել, մարդիկ կփորձենք գտնել մեզ հրամցնել։ Բայց այսօր մենք որպես հավատացյալներ որ ուղղությամբ հետևինք։ Ոսարակալ հստակ բացատրություն մուգտա։ Ուղիղ նայեցեք։ Որու ձեր հավատքի ախոյանին Հիսուս Քրիստոսին։ Նա ինգ իրեն, անոր որ խոցեցին գսե, անոր որ խաչեցին, նա ինգ խաչյալին, բայց չպավարարվին այնդեղ, որդև խաչյալ այնդեղ չէ, ինչպես հրեշտակ պիտի սեր գիներուն, որու կփնտրեք, Հիսուսը ոչ չէ, Խաչի վրա ալ չէ, քերեսմանի մեջ ալ չէ։ Ուր է հարությունը։ Եվ այդ հարության բրգիչն է, որ իր դված խոստումին համացայն, իր գադարած հրաշներուն համացայն, Բոսարակյանը ինչ կսե։ Մեր բողքին է։ Հետևաբար ով կգնա մեզի հակառակ կենա։ Եվ այս բոլոր բացվերներեն հետո, այս բոլոր հրաշագործություններեն հետո, սիրելիներ, երբ որ բահը գահասնի, Դակավի գասկած ունինք մեր մտքերում մեջ, երբ որ բահը գահասնի, որ անհնազատ ու անհավատարի մենք դիրոջ պատվերներում, ինչ է որ կսպասնի մեզի, եթե
Եվ անոր ամարալի միջարոց այսօրվան սերդողությունը Երեմիայի մարգարեության 35-րդ գլուխն է։ Եթե արիտ ունիք, վստահաբար ունիք, աստվածաշունչ մատյան ունիք, վստահաբար ունիք, հացեք Երեմիայի մարգարեության 35-րդ գլուխը։ Նախքան գլխուն անցնելը հոգացածություն, վստիկ վերակառուցելու եւ հիշեցնելու։ Մարգարեի անձը, մարգարեի թերը ու մանավանդ Աստծո ծրագրին մեջ մարգարեն ով է, եթե ոչ Աստծո խոստնակն է, Աստծո պատգամները փոխանցողն է, եւ ի պահանջել հարգին, թերագադարն է, այն ինչ որ դերը պիտի ցույց տա ժողովրդին, ոչ միայն խոսքով, հաջախ նաեւ օգտագործելով երևույթները, հաջախ նաեւ օգտագործելով մարգարեին անձը։ Օրինակ մենք կհիշենք, երբ որ գսե Երեմիային պատվերդվավ դեր Աստված եւ սա քնա Պրուդին դունը, նայր այնտեղ ինչ կնե Պրուդը, գավի աման շինողն է։ Եվ դա մեկ այլ ուրիշ արիտով մի երբ որ գսե Երեմիային, քու ուսերուդ լուծը տիր, փայտե լուծ տիր, եւ այդպես ժողովրդի մեջ շրջիր, անով ցույց տան համար, թե այս ժողովրդին ինչ կսպասվի։ Այսօրալ մեր այսօրվան հատվածը 35-րդ գլուխ ուրիշ բան չէ, եթե ոչ համեմատական մնե, որ դերը դուզե ցույց տալ մարգարեին եւ մարգարեին ջամփով ժողովրդին, եւ ինչու՞ չէ նաեւ այսօր մեզ մեջ յուրաքանչյուրին։ Եվ դերը ինք մարգարեին համար չէ, որ ցույց տուդա, մարգարեին օգտագործե, որպեսզի ժողովրդին պատգամը փոխանցե։ Այսօր այլ հատվածը, որպեսզի մեզի փոխանցելիք ունի, ոչ թե գրնա ունենա, ունի այդ փոխանցելիքը։ Որտեվ հատված են խոսի հետևյալի մասին։ Դեր գսե Երեմիային, քնա ռեկեպյաններուն դունը, ռեկեպյանները այլ խոսքով ցեղախումբ մնեն, ռեկեպ անունով անցիմը, այսպես ասած հետևորդները, քնա անոնց գսե եւ զիրենք հրավիրե, որպեսի քան դիրոջ դունը, դիրոջ դունը կնշանի տաճար, եւ այնտեղ գսե սենյակ մը գա, հյուրընկալ սենյակ մը գա, եւ այն մարդիկ գսե հյուրընկալ է եւ իրենց համար քինի հրամցուր, քինի հրամցուր։ Երբ որ Երեմիան դիրոջը սածին համացանգերտա, որպեսի նաև զիրենք հրավիրե, դեսե ինչ պատասխան կուտանանոք, քինի չենք խմեր, որովհետև մեր հայրը մեզի պատվիրեց եւ ըսավ, թուք ու ծեր որդիները հավիդյան քինի պիտի չխմեք, դու մի շինեք, մի ցանեք, այքի մի տնգեք ու մի ստանաք, հավա ծեր օրերը վրաններու մեջ բնագեցեք, որպեսի ծեր բանդուղթ եղած երկրի վրա շատ օրեր ապրիք, հրամայածի ոսկի մտիկ ընելով, հնազանդություն ընելով, մեզի հրամայվածը գործադրենք։ Դերը Երեմիա մարգարեին գսեք քնա ռեկեպյաններուն քով այդ սեղախումբին, եւ զիրենք հրավիրե, որպեսի դիրոջ տունը գալով քինի խմեն։ Եվ անոնք հրավերը չեն մերժեր, բացի գմերժեն քինի խմելը, որովհետև ասեմ մեր հայրը այդպես պատվիրեց մեզի, հավիդյան քինի պիտի չխմեք, ոչ դուք, ոչ ձեր երեխաները, ոչ ձեր գիները, ովևէ մեկը քինի պիտի չխմեք, դուն պիտի չշինեք, վրաններ ու դակ պիտի ապրիք, մինչև որ ձեր բանտոկտության օրերը ավարդին, եւ այդ երկրի վրա երկար ապրիք, եւ այդ բոլորը անելով ինչ արած կլան կսեն, հնազանդություն ցուցաբերած կլանք, եւ անոր պատվերին հրամանին համացայն աբրած գլանք։ Դերը ինչու այս օրինակը օգտագործե։ Դեսեք դերը օգտագործե երևույթը, դերը օգտագործե ցեղախումբը, որոնք ծանոթ չեն, ասոցացված չեն ճանչնար։ Ես նախահայրը, իրենք ունին իրենց առաջնորդը, որ խորքի մեջ մարդ արարած է, ինձի եւ քեզի նման, իրենց նման մարդ արարած է։ Բայց այնպիսի հնազանդություն ունի նույն այդ մարդ արարած կոչվածին, որ անգամը որ ասավ քինի պիտի չխմեք, գնշանակե իրենք հլուն ազանդ այդ պատվերին համացայն գաբրին։ Եվ դերը գոգտակործի այս օրինակը, ցույց տալու համար Երեմիայի ճամփով իր ժողովրդին, Իսրայելի ժողովրդին, եւ ասելու, ես որ ցեզի այս այնպիսի պատվերներ տվի, որ չնեք եւ պատվեր չտվի, որ քինի չխմեք, ես ցեզի պատվեր տվի, որ գուրքերու պաշտամունքի չհետևիք, ես ցեզի պատվեր տվի, որ չաստվածություններու չհետևիք, ես
Ճուն չնեք, ըսպանություններ չնեք։ Ես սեզի բադվեր դվի որանորենությամբ չաբրի։ Ես սեզի բադվեր դվի այն բոլոր բադվիրանները, որ ես սեզի դվի։ Ես իրեններ, բարձավես բադվիրան մը չէ, որ դվավ աստվածը սկուշնան։ Հաճախ այնպես մը գտվի, որ աստված միայն բադվիրան դված է մեզի, և ասելու համար թե պետք է հետևիք այս բադվիրաններում, չէ։ Նախքան բադվիրանները, եթե բադվիրաններու մասին է խոսքը, աստվածաշունչ մատյանը լավ սերդենք և լավ գարտանք։ Մենք գիտենք, որ բադվիրանները դրվեցան Եգիպտոսի ելքեն հետո։ Ելից կրկի 19-րդ և 20-րդ գլուխներում մեջ առաջարկելով դասնապանյա բադվիրանները կդրվին։ Բայց Աստված բադվիրաններեն առաջ, բադվիրաններեն առաջ իր մեծամեծ գործերը ցույց տվավ այս ժողովրդին։ Զիրեն ազատագրեց Եգիպտոսի ստրգութենը։ 400 տարի ավելի ստրուգ էին Եգիպտոսի մեջ։ Եվ երբ լսեց անոնց աղաղակը, լսեց անոնց աղաչանքը, դեսավ անոնց դարաբանքը, հիշեց իր դված խոստումը, և հանդիպեցավ Մովսեսին, պատվիրեց Մովսեսին, ասելու համար քնա Փարավոնին, և ասե Փարավոնին, որ իմ ժողովուրդը սուրս պիտի գա այս երկրին։ Փարավոնը զայրացավ, չարդունեց, և դասը հարվածներու ինն բնության հետ կապված, երկրին հետ կապված, մինչև որ վերջին 10-րդ հարվածը ամիջապես մարդուն հետ ամիջական գաբ ունեցող հարված, անդրանիկներու սպանությունը, և ադիկա իբրև նշան ցույց տալու համար, թե դերը ինչեր գնա եղեր, և մանավանդ իր ժողովրդի զավակներուն ինչ պատվիրեց, մեկ տարիգան մինչև քարնուկ մը զինել, մորթել, անոր արյունը կսել տրանսեմին, տրանտիկներուն, որպեսի քիշերով երբ փոքիար հրեշտակը անցնի, ինչն է չսպանե անտրանիկ զավակները, անոնց, որոնց թռներուն վրա այդ արյան նշանը գար։ Եվ հետո այդ մարդիկը պիտի ուտեին այդ քարնուկը, արդորալով, աջաբարանքով, ճամփա ելնելու, երթալու տեղի խոստացված երկիր, անցնելու գարմիր ծովեն, ապրելու անապատային թափառումները։ Եվ այս բոլորը տեսան, իրենք տեսան, իրենք լսեցին, իրենք ճաշակեցին մանանան, որուն համար մտահոգ էին, ինչ պիտուտենք, ինչ պիտի խմենք։ Այսօր էլ ընդհանրապես ինչ է վիճակը, ինչ պիտուտենք, ինչ պիտի խմենք։ Չլանոթի մեռնինք, միթե անավանին մեջ դերը մեզի գրնա գերագուր տալ։ Տեսեք, կսես ժայռերը ճեղկեց, երկրի խորերեն չուր տվավ անոնց, որպես իրենց զարավահեցնեն։ Իրենք իրենց աչքերով տեսան, թե ինչպես գարաշնորթվին ցերեկը ամբի սյունով, քիշերը գրագի սյունով։ Իրենք այդ բոլորը տեսան, որ մեհ հետո նաև դեր իրենց բադվեր դվավ, բադվիրանը դվավ։ Եվ առաջին բադվիրանը ինչն էր, սիրեք ու դեր աստվածդ, ուրիշ աստվածներ չունենաս, ու ոեն մեկ պանի նմանությամբ աստվածներ չշինես։ Տեսեք, առաջին երեք բադվիրանները գապած են աստված և ժողովուրդ դաբին մդերմության, հարաբերության, հարազատության։ Այս բոլորը տեսնել է հետո, ինչպես կրնա ըլլար, որ այս ժողովուրդը այդ պատվիրաններուն հնազանդ չլա։ Եվ անոնց գողքին ցեղախումբ մը ժողովուրդ մը, որ բարձավես իրենց նախահայրը ասած էր, քինի պիտի չխմեք, իվ անոնք քինի չեն խմեր։ Բարձավես իրենց նախահայրը ասած էր, դուներ մի շինեք, այլ վրաններու տակ ապրեցեք, հելու հնազանդ այդ պատվիրանին կհնազանդեին։ Եվ դերը ինքը այս համեմատականը գնե, այսօր նաև մեզ մեր յուրաքանչյուրին։ Այսօր էլ հաճախ մենք սիրելիներ, հաճախ հիացումով, ասեմ, հիացումով կսկանչանանք, երբ կտեսնենք այլ ուրիշ հոսանքներու հետևող դարբեր հավատալիքներ ասենք, ինչ ուզեք պատկերացնել, ցեզի կմնա։ Բայց հաճախ հիացումով, անգերց հիացումով դարդայդվինք և գսեք, տեսեք, ինչ հլու նազանդ կհետևին։ Միջ այդ անոնց դրված բադվիրանը, մարդու կողմ է դրված բադվիրան է, անոնց առաջնորդին, անոնց քարոզեջին, ովքեր որոնք են, ովքեր որոնք են, իրենց դված է բադվերմը, և իրենք հլու նազանդ կհետևին այդ բադվերին։ Օրական այսքան պետք է աղոթել, այսքան գաղոթեն, այս պետք է ներել, այդ պետք է գնեն։ Այսինչ տեղը չերտան, այսինչ տեղը չեն երտալ, այսինչ տեղը պետք երտալ, այսինչ տեղը գերտան։ Իսկ մեր բարակային, մենք հաճախ, մենք ես մեզ
գտավանին որպես աստծո ժողովուրդ։ Մենք ես մեզ գտավանին որպես հավատացյալ ժողովուրդ։ Մենք ես մեզ գտավանին որպես հավատացյալներ։ Բայց երկուտես, որ եթե համեմատական մնանք, արդյոք որքանով հավատարի մենք աստծո պատվերին։ Եվ եթե երբեք ասենք, լավ աստված մեզի ինչ պատվեր տվավ, որպեսզի հետևինք այդ պատվերին։ Քրիստոս ինչ պատվեր տվավ։ Քրիստոս ասել իր աշակերտներուն. Ձեզի մի պատվիրան պիտի տա։ Եվ այդ պատվիրանը սիրո պատվիրանն է։ Սիրեցեք իրար, այնպես ինչպես ես ձեզ սիրեցի։ Եվ Աստված այդ բոլորը ցույց տալով ցույց կտար, որ այն սերը, որ ինձ ցուցաբերեց այս ժողովրդին նկատմամբ, այլևս եթե հարց տան, Աստված ինչու ուրավ այս բոլորը, որտեղ խոստացած էր, եւ որտեղ Աստված ճշմարիտ է, հավատարի ներդված խոստումին, գնշանակի այդ խոստումը կկատարի։ Եվ առավել եւս արաբյալս է, Աստված սեր է, ոչ թե միայն հավատարիմ է, այլ Աստված սեր է, եւ այդ սերը մղված այդ հավատարմությամբ, այդ իր դված խոստումին համաձայն իր փրկությունը ուզեց ցույց տալ, եւ այդ փրկությունը ցույց տվավ Հիսուս Քրիստոսով։ Աստծո սերը, Աստծո սերը, եւ եթե երբեք ասենք, ինչպես իմանանք, թե ինչ է Աստծո սերը, անցյալները գերակնորյա դասավանդումի ժամանակ, երբ կխոսվեր Աստծո սիրո մասին, Քրիստոսի սիրո մասին, ինչպես կարելի է պատկերացնել, որ Քրիստոս որքան մեզ կսիրել, եւ համեմատական մի եղավ անձերու միջև, երբ որ մեկը մյուսին պիտի արդահայտվի եւ սե որքան քեզ կսիրեմ, գիտեք, գուզենք բարեր լսել, ես քեզ ձովու չափ կսիրեմ, այ ձովու չափը գիտեք որքան է, որ ձովու չափ կսիրենք, մենք ես քեզ աստղերու չափ կսի, աստղերու չափը գիտեք որ չափ է, կամ ձովու ավազի չափ։ Բայց երբ որ Քրիստոսի հարցնենք եւ դեսնենք, թե Քրիստոս մեզ որքան սիրեց, չսա ոչ ավազի չափ կսիրեն ցես, ոչ երկնքի աստղերու չափ կսիրեն ցես, ոչ ձովու չափ կսիրեն ցես, այլ փորձով ցույց տվա Քրիստոս եւ խաչի վրա իր ձեռքերը լայն դարածած սա, այսքան կսիրեն ցես, այսքան, այսքանը ոչ թե չափն է սիրելներ, այս տարածությունն է, այլ այսքանը կնշանակա այդ կամերուն դեղերն են, կամվելու չափ կսիրեն ցես, խաչվելու չափ կսիրեն ցես, եւ այդպես ալ դսեր նախքան իր խաչելությունը, իսկական սերը այն սերն է, երբ անցմը մարդը իր յանքը գնձայափերե իր նմանի նկատմամբ, եւ այդ միայն հրավ Հիսուս Քրիստոս Աստվածին աշխարհ գրկելով իր միածինը, մեր Տերն Հիսուս Քրիստոսը։ Եվ եթե ավար այսօր ալ մենք հաջող անքիր նույնիսկ եթե գիտենք, կոց գիտենք հաջող պատվիրանները, ինչպես մեծ արուստ Երդասարտի բարակային էր, մեծ արուստ Երդասարտն ալ եկավ եւ սա բարի վարդապետ, գուզեմ երկնքի արգայությունը ժառանգել, ինչ ընեմ, սա պատվիրանները բահել, մանկութենս գիտեմ, եւ որն էր մանկութենը գիտես, կսա քեզի մեկ բան կբացի, դու սեր ունիս առարգային նկատմամբ, սեր ունիս նյութին նկատմամբ, սեր ունիս նյութականին նկատմամբ, ձերբազատվիր այդ բոլորեն, սիրեք ու Տեր Աստվածդ, սիրենք մեր Տեր Աստվածը, եւ այսօրվան հատվածը գուքա նայել մեզ մի յուրականչուրին սորվեցնելու, եւ մեր շուրջը նայել զննելու, քննելու եւ տեսնելու, գան մարդիկ, որոնք հավատացյալ չեն, որոնք զսպած չեն ճանչնար, բայց այնպիսի հավատարմություն ունին, այնպիսի հնազանդություն ունին, այնպիսի սկսմունքներու կհետևին, որ հաճախ կսկանչանանք։ Բայց երբ որ մենք մեզ կհամեմատենք տեսնելու համար, թե իրոք Աստված որ այսպիսի փարիքներով լեցուցած է մեր կյանքը, որքանով կհնազանդենք իրեն, մանավանդ կվստահենք իրեն, եւ ինչու ուզեց Սամոսեկում պատմել այդ բոլորը, որպեսի քալիք սերունդները իրենց հույսը վստահությունը չտնեն ռեկեպի վրա, չտնեն Աստծո գամանոր վրա, այլ իրենց հույսը տնեն Աստուծո վրա, այն Աստվածը, որ արարիչն է երկնքին ու երկրին, ըստեղծիչն է
Առավել եւս հայրն է։ Հայրն է։ Եվ Քրիստոս աշխարհ գալով ուզեց այս երևույթը ցույց տալ մարդուն։ Հայրության։ Այսօր կդարաբի ամբողջ մարդկությունը։ Ամբողջ մարդկությունը խորքի մեջ կդարաբի։ Գիտեք ինչ են։ Ոչ կորոնավայրուսը կդարաբի, ոչ քաղցկեղեն կդարաբի, ոչ այլ ամբուժելի հիվանդություն կդարաբի։ Այսօրվա մարդկությունը կդարաբի։ Եվ իրարու նկատմամբ սիրո պակասեն։ Այս է միակ ու մանավանդ կարելի է ասել ամբուժելի հիվանդությունը, եթե երբեք չունենանք Քրիստոսի սերը մեր ներսիցին։ Եվ ադոր համար առակյալը գոչ կուղ է։ Առակյալը գոչ կուղ է և կսե։ Մեկ դիտրեք, այնիչ որ մարդկային բդուղներն են, այլ թող որ Սուրբ Հոգին ներգործե մեր մեջ, որպեսի Սուրբ Հոգի բդուղներ սկսենք տալու։ Եվ ինչ են Սուրբ Հոգի բդուղները։ Առաջինը սեր։ Եվ այդ բդուղները ինչպես կրնանք տալ։ Քրիստոս հստակ բացատրություն մը գտա Բարդիզբանի համեմատականով, Բարդիզբանի ցանկի համեմատականով։ Գսե դիտեցեք որտադունգը, խաղողը, ինչպես բդուղ գտա։ Նախ ջուղերը իրեն չեն որ բդուղ գտան, ջուղերը որտեղ կապված են, այսպես ասած արմադին։ Ես եմ որդը, թուք եք ջուղերը։ Մենք չենք կրնալ բդուղ տալ։ Եթե իրեն կապված ենք, այնա դեն կրնալ բդուղ տալ։ Բայց եթե իրեն կապված չենք, ինչպես կուզեք, որ բդուղ տալ։ Փորձենք բամը, դուն պերենք, խաղի ջուղմը իր դերեններով, եթե տնենք մեկ կողմ, սպասենք, որ այդ ջուղը իր դերեններով բդուղ տա։ Այդ ջուղը բդուղներով, այդ դերեններով բդուղ պիտի չտա։ Ոչ էլ հրաշ պիտի պատահի, որ բդուղ տա։ Պետք է որ որդին կապվածը լա։ Մենք էլ տեսնենք, փորձենք, զննենք, քննենք։ Եվ այս օրերը գեղեցիկ առիթներ են։ Գեղեցիկ առիթներ են այդ գարոտին, Քրիստոս ունենալու գարոտին, որպես հանկարծ չլաթե մեր ոգիները ցանկին անոր ներգայությունն են։ Որտեղ Քրիստոսի հստակ բարերն են, սիրելներ, երբ որ մարդու որդին կա, հավատ պիտի գտնե։ Երբ որ մարդու որդին կա, մարդու սրդերում մեջ կսե սերը պիտի ցամքի, ցամքի։ Եվ ադոր համար հայտնություն ավան ու կրքին, այդ յոթը եկեղեցիներուն ուված յոթը նամակներուն մեկում մեջ կսե, վերադարձիր քո սիրույթ, այդ առաջվան սերը ուր է։ Այն սերը, որ մինչև իսկ պատրաստ էր քո կյանքը զոհելու ինձի համար, գսե Քրիստոս, վերադարձիր այդ սիրույթ։ Այսօր էլ այս օրերը առիթներ են, օրերը կլմնան, ուրիշ օրեր կան։ Եվ հանկարծ այս օրերը պատմության էջերում մեջ կարծանակ դնի։ Բայց ամենակարևորը վերադառնանք, վերադառնանք այն սիրույն, Քրիստոսի սիրույն, որ ցույց տվավ իր խաչելությամբ, որ մեզ այս կանգնի սիրե, այդ սիրույն դիմաց մեր սերը ցուցաբերենք, մեկս մեզ սիրելով, մեկս մեզ հարգելով, մեկը մյուսի մասին մտածելով։ Ճիշտ է, ֆիզիկապես հերոյ ենք իրար մեջ, զգուշ եղեք, հերավորություն բայ, ճանաչ ստանաք, չվարագեք, ինչ վարագենք, սեր վարագենք իրարու, Քրիստոսի ներկայությունը վարագենք իրարու, չվախնանք, չվախնանք, դարտանք Եբրայեցոց նամակը, որում մեջ կսե, երբ որ հավատքի մասին կխոսի, կսե այսպես, հավատքի ախոյանները կսե, որոնք իրենց հավատքը պահեցին, այն վստահությամբ, որ իրենք կհավատային Աստուծոմը, որ արյուզներու փերանները կոցեց, հնոցի գրակները մարեց, ճիշտ է, շատերը սպանվեցան, շատեր նահատակվեցան, շատեր իրենց կյանքը ընձայաբերեցին, բայց այն վստահությամբ, որ անոնք չվախցան այն մարդոցմե, որոնք միայն մարմինը կսպանեին, այն մնացին հավատարիմ անոր, որ հոգին առիթ կուտա արքայության ժառանգության։ Այսօր էլ այս հատվածը Երեմիայի մարգարեության
չառնենք որպես հեքիաթ, չառնենք որպես անցյալին արձանագրված իբրև թեփ մ, համեմատական մ, որ դերը ուզեց ցույց տալ Երեմիային ճամփով իր ժողովրդին, պարզապես հրավիրելու այսինքն ցեղակումը, այլ այդ ցեղակումը ճամփով ցույց տալ, որ դեսեք, եթե մարդիկ, որոնք զասպած չեն ճանչնար, բայց ունին զգսպունքը, եւ այնքան հավատարիմ են այդ զգսպունքին, որքան առավել եւս Աստծո ժողովուրդը, Աստծո բարիքները ամեն օր ամեն վարգյան, այնպիսի, որ որ մեր ոչ մեր մտքեն գանցնի, ոչ այլ անոր մասին մտածած ունինք, բարիքները երբ որ գսենք սիրելներ, բարձ հաց ու ջուրի մասին չէ բարիքը, գսենք բարձ առողջության մասին չէ բարիքը, բարիքները որ գսենք բարձ գործի հաջողության մասին չէ այդ բարիքը, այդ այն մեծամեծ գործերը, որ դեր արավ, գիտեք ինչն է, Երմիածին աշխարհ գրելով, խաչելությամբ, թաղմամբ ու հարությամբ, մեր մեղքերում թավություն դալով, ձեզի հավիտենական կյանքի ժառանգությունը եւ այդ ժառանգության հրավիրելով, այս է Աստծո մեծամեծ գործը, եւ մենք այսօր պատրաստ ենք մեր շրջապատին այս մասին խոսելու, այսօր մենք պատրաստ ենք մեր զավակներուն լսելի դարձնելու Աստծո արած գործերը. Եվ հանգամար զադիգը, որ դունեցինք, զգուշը լանք, ինչպես շատեր դսեն, եթե հանգարց զիրար շնորհավորենք եւ ասենք Քրիստոս հարյաբի մերելոց, չսենք արդեն երկու շաբաթ անցավ այդ հարության, զգուշը լանք, զգուշը լանք, որտեւ այն ապոչ հավատքի հիմքը քրիստոնյա հավատացյալին, Քրիստոսի հարությունը, եւ հանգամար հավատացյալ մարդը ամեն օր պետք է որ ապրի Քրիստոսի հարությունը, ամեն օր, անորը սպասումովը, այլավես գիտեք որ գնմանինք, գնմանինք Մարթային ու Մարիամին, որ ուշացար, չեգար, եթե հոսը լայիր, եղբայրս չէր մերներ, բայց ոչ, այդպես չէ, գերբարանա փոխեց մեզ Քրիստոս, մեր ամբողջ մտածելակերպը աշխարհին նկատմամբ, մտածելակերպը կյանքին նկատմամբ, մտածելակերպը մեր հոգիի նկատմամբ, ուստի եկեք մեր աղոթքը բարձրացնենք եւ խնդրենք Հոսեն, որ մեր գողքին է, մեզի հետ է ամեն օր, իր դված ճշմարիտ խոստումին համացան, եւ ես ահա ասիք ձեզի հետ եմ մինչեւ աշխարհիս վաղչանը, մեզի հետ է, մենք առանցին չենք, մենակ չենք, հաջող մենակ կգարձենք, բայց մենակ չենք, մեզի հետ է, եւ եթե մեզի հետ է, ով գտնա մեզի հակառակ կենալ, ուստի աղոթենք եւ իր մեն խնդրենք, որ զորացնե մեզ, զորացնե, որպեսի գարենանք իր առաջնորդության, ծերեգը ամբիսյունով, քիշերը գրագի սյունով, չվելու, մեր ճամփորդությունը շարունակելու, որպեսի հասնենք խոստացված բանհամը եւս բողոս առակյալի այդ քերեցիկ բարերը փոխ առնելով գսեն, դո մեր դեր Հիսուս Քրիստոսի սերը, շնորհքը, խաղաղությունը, Հոր Աստուծո ողորմությունը, կուտը, Սուրբ Հոգին մխիթարությունը եւ համբերությունը մեր բոլորին հետ ընդան այժմեն մինչև հավիտյանս։ Բավական ամենայնի Քրիստոս, աջ քո հովանի լիցի վերամեր, ի դվե եւ ի գիշերի, ի նստի լիդան, ի կնալի ճանապարհ, ի ննչեր եւ ի հարներ, զիմի երբեք սասանեց այց, եւ ողորմյա քո արարածոց, եւ մեզ բազմամեղածս, ամեն։